Եվրոպական միջնադարյան մի ասացված կա, որ կյանքը դա խոտի դեզ է, և բոլորը վերցում են այդ դեզից այնքան, ինչքան կարող են վերցնել։ Բարև ձեզ, շնորհակալություն, որ գրանցվում եք իմ ալիքին, լայքերի համար շնորհակալություն, դիտումների համար, կոմենտների համար, նաև գրանցվեք բոլոր նրանք, ովքեր ոչ են գրանցվել մինչև հիմա, որտեղ դա ինձ համար կարևոր է։ Բարև ձեզ, եթե վերցնենք այդ ասացվածքը մակերեսային, ապա դա ինչ-որ այդպես վաշխառության մասին է, հա, բոլորը վերցնում են այնքան խոտ, ինչքան կարող են, այսինքն ով որ ամենակարողն է, ավելի շատ է վերցնում, ով որ ոչ, քիչ է վերցնում։ Ես ուզում եմ մի փոքր խորանանք այդ ասացվածքի մեջ և մի փոքր ավելի այսպես փիլիսոփայերեն մոտենանք, հա։ Ես մի ընկեր ունեի, հիմա էլ ողջ է, Փարք Աստծո, 70-ից է արդեն, նա հարբեցող է, հարբեցող է, ամեն օր խմում, ամեն օր ուրեմն խրախճանք, ես ճանաչում իրա մոտ մի 30-ից ավել տարիներ, և գիտեք, ընկեր չի ասեմ, ուղղակի ծանոթ է, հա, այսպես, սաբուտիլնիկ, այդպես կարելի ասեմ, ռուսերեն, հա, և միշտ զարմացել եմ, ինչքան կարելի է տենց ապրել և լինել առողջ, զարմանալի է, որ ճիշտ է, շատ հիվանդություններ ունի, բայց մինչև հիմա ապրում է, մինչև հիմա խրախճանքներ, մինչև հիմի կարողանում է գիշերվա, ասենք 4-ին-5-ին տուն գալ կամ չգալ, զարդել ինչ-որ մի տեղ, փողել ունի, նես չի, որ ասենք նա բոժը, հա, չէ, բայց հայտնի մարդ է, չեմ ուզում ասեմ անունը, զարմանալին գիտեք ինչն է դրա, յուրաք եթե ես ատենց ապրեի կամ ձեզանից ինչ-որ մեկը, հաստատ վաղուց մեռած կլիներ լյարդի ցիրոզից, չգիտեմ որով է, վեներական հիվանդությունից, որտև բավականին տենց ապրծ փռապրող մարդը, սրտի արատներ կունենար, հազար ու մի բան, որովհետև մարդու օրգանիզմը չի կարող այդպես միշտ ապրել, հա, կարծես թե բնական օրենքներին դեմ է այդ ամեն ինչը։ Եվ շատերը ձեզանից հիմա կասեն, այ պապս ծխում էր, բայց մինչև 90 տարի ապրեց, այ տատս ամեն օր մի այսքան թթի արահ էր քսում, գնում էր Բոստանը փորում էր, 100 տարի ապրեց, և այլն, սաղ սուտա կերեք, խմեք, ուրախացեք, և այլն, և այլն։ Գիտեք, օրգանիզմները տարբեր են, տարբեր են մարդու կառուցվածքը։ Ես չեմ նախատում ոչ նրանց, ովքեր որ առողջ ապրելակերպով են ապրում, այսպես խոտը չեն ուտում, ասենք միս ապեման բրինց պտի լինի և այլն, և չեմ նախատում նրանց, ովքեր որ ամբողջ օր յուղոտ կերակուր են ուտում, խմում, տժում են, ու և այլն։ Բայց կա այսպիսի բան, օրգանիզմները տարբեր են, և ոչ բոլորը կարող են իրենց թույլ տալ այդպես ապրել։ Ունակ ես գիտեմ, եթե ես այսօր խմեցի, ապա գոնը մի 3-4 օր պիտի անցնի, որովհետև ես ինձ վատ կզգամ ուղղակի։ Կամ եթե այսօր յուղոտ կերա, ուրեմն վաղը մյուսօրը պիտի մի փոքր ավելի այսպես ժուշկալ լինեմ, ասենք ուտելիքի վերաբերյալ, որ ասենք վատ չզգամ ինձ։ Հիմա ասենք մեր ոչխարներին, հա, վերադառնանք Երևան, և այդ փիլիսոփայական այսպես էքսկուրսից հետո խոսենք մեր Եվրատեսիլի մասին։ Շատ ուրախ է Երևանը հիմա, երեխաները գնում են, ուրախանում են, տոնածառը վառվում է, և կա երկու այսպես կարծիք, բաժանվել է հասարակությունը երկու ճամբարի։ Մեկը ասում որ շատ լավ ենք անում, որ պետք է ուրախանալ, պետք է լավ զգալ, տոնը անհրաժեշտ է Երևանին, դեռ ավելին ասում եմ, որ այդքան ծախսը դա արդարացված է և դրսից կբերի հետո դիվիդենդներ, ավելի գրավիչ կլինի մեր երկիրը տուրիզմի համար, այն մյուս կեսը դեպրեսիայի մեջ է, ասում է, որ
սահմաններին, այսպես ասած, կահավորանք չկա, որ դեռ չեն հոարկավորված աճյունները մեր տղաներին, որ մարդիկ դժբախտության մեջ ապրում են, իսկ դուք խրախճանքի մեջ եք, եւ դա նման է ժանտախտի ժամանակ խրախճանքի, հա։ Գիտեք, երկուսն են ճիշտ են։ Երկուսն են ճիշտ են, որովհետեւ ես չեմ կարողանում հարել այլ լագերին կամ այս, որովհետեւ ի վերջո երկուսի ասացի մեջ էլ կա ճշմարտություն, ոչ ոք չի կարող հերքել կամ այն կամ այս կարծիք։ Ուղղակի սիրելի մետևորներ, դա ցույց է տալի մեր երկրի պարակտվածության մասին, դա ցույց է տալի, թե որքան պարակտված ենք մենք, եւ դա խոսում մեր պարակտվածության մասին, որ մենք միասին չենք մտածում, մենք չենք կարողանում ոչ միասին ուրախանալ, ոչ միասին սքալ, կամ չեն կարողանում։ Ես էլ գիտեք, իմ մեջ հիմա երկու մարդ է, ասեն գնում եմ հրապարակ երեխես ուրախանող, որ ասում ի՞նչ լավ, բայց մի անգամից հիշում ես եռաբլուրից ասանվող դրոշները, ու ասում ես, բայց լավ, ի՞նչ վրա ես ուրախանում, եւ լիաթոք չես կարողանում ուրախանալ։ Դա սարսափելի է, սարսափելի զգացողություն է, որովհետեւ երբ որ ազգը պարակտված է, նա պարակտված է ոչ միայն քաղաքականապես, որ կան տարբեր այսպես ճամբարներ, այլ պարակտված է նաև իր կենցաղավարության մեջ։ Սա կենցաղա, չէ՞, մեր կենցաղն այմա նոր տարի է գալի, հա, եւ հիմա Եվրատեսիլա, կարծես թե պիտի ուրախանանք, ուրախանում ենք, մի մասը ուրախանում են, մյուսը ոչ։ Գիտեք, ես ուղղակի ես Եվրոպեսի մասին խոսեմ հետո, ընդհանրապես որպես երևույթ, հա, ասենք եթե դեսի տարկում եմ կարծիք, բայց ես ուղղակի հիմա կոչ չասեմ, բայց ուղղակի խորհուրդ եմ տալի, որպեսզի ոչ այն մասը ինֆարկտ կստանա, ոչ էլ այն մասը կատվածահար լինի, այլ միգուցե սա հենց այն կետն է, որտեղ կարող է լինել հանդուրժողականություն իրար հանդեպ, այն մասը, որը որ օրգազմ ապրում ես Եվրատեսիլից, կապ ուրախանում այև այլն, բան պիտի հասկանա, որ այն մասը իրավունք ունի կարծիք հայտնելու, եւ այն մասը, որը որ իսկապես շատ ռեալիստական այսպես բաներ է ասում, հա, որ ինչի վրա ես ուրախանում, այսքան խնդրումների մեջ, այդքան ծախսը ինչի համար, բան հասկանա, որ այն մասն էլ իրավունք ունի ինչ որ կարծիք հայտնելու։ Միգուցե դա հենց այն կետն է, որտեղ որ հասարակությունը գա կոնսենսուսի, որովհետև ի վերջո դքասնում Եվրատեսիլի վրա, ամեն ինչի վրա էլ, բայց այդ իրար հասկանալու կետը շատ կարևոր է, որովհետև եթե մենք իրար հասկանանք, այդպիսի երևույթներ չեն լինի, բոլորս ուրախ կլինենք Եվրատեսի տեսիլով, կամ բոլորս կասենք, չէ ախպեր, չենք ուզում, հավես չկա, զահլա չունենք։ Միգուցե մի քիչ իդեալիստական ուտոպիստական է իմ ասածը, ռոմանտիկ է, որ այդպես չի լինում, բայց գիտեք, եթե չլինի այդ ռոմանտիզմը, եթե չլինի այդ, չգիտեմ, այդ լավատեսությունը, մենք չենք կարող ապրել։ Եկեք բոլորս, մենք իրավունք ունենք ռոմանտիկ լինելու, նրանք ովքեր որ նստած են, ասենք, աթոռին եւ ղեկավարում են, իրանք ռոմանտիկ չպիտի լինեն, բայց ես դրա իրավունք ունեմ, եւ դες ուղղակի խնդրում եւ կոչ եմ անում հանգստանալ այդ թեմայով, եթե իհարկե հնարավոր է։ Ի վերջո այդ հրապարակը ձեր տան մեջ չի, հա, այ երբ որ մեկ անասունի պես սալուտա խփում, ասենք, դուրս է եւ դպլորը լսում է, այ դա վատ է, որ դա մտնում է կոտուն, երբ որ դու կարած կարմի լույսի տակ եւ մեկը բարձ է երաշտությունը միացրել իր մեքենայի մեջ եւ քեզ խանգարում է, դա մտնում է կոտուն, այ դա մեղավոր է, բայց հրապարակը մեր տանը չի, հա, կամ հակառակը, ես դնեմ, երբ որ ասենք ինչ-որ մեկը մահանում է, կամ թեկուզ զինվոր է, կամ էսի մինչ, ասենք մի անգամից է թե սև պաստառը կամ որ բոլորը տեսնեն, լավ բան չի, դա գեղեցիկ չի, դա
Դա ճիշտ չի, որտեվ զինվորը չի մահացել նրա համար, որ բոլորը իմանան։ Զինվորը զոհվել է իր իդեաների, իր հայրենիքի, իր տան, իր երեխեքի համար։ Հասկանում եք, իմանալու համար թամաշա չի դա, դա դրա համար չի զոհվել նա։ Ես տեսել եմ ես վերջերս մի հատ էլի թաղում, գիտեք ինչ, սենց սև բրաբուսներով մի 10-15 հատ, հետո գնացի Նիվեքը մի այդքան, բան և զինվորի նկար էր։ Իրեք ուղղակի զարմանում ես, իհարկե տնից տեղից հեռու, որտես բանա եղել, սարսափելի բանա, որ երիտասարդ է մահացել, բայց չէ որ նա դրա համար չի զոհվել, որ թաղի տղեկը տենան, որտես ախպեր արա։ Դրա համար չի, ժողովուրդ, եթե մենք դրա համար ենք զոհվում, եթե դրա համար ենք մենք պաշտպանում մեր հայրենիքը, ավելի լավ է չպաշտպանենք։ Թողեք դու սաղս մորթեքը, թողնենք ռանդերս քաշենք, պրծնենք։ Եթե իդեան դա է։ Լավ, շեղվեցին։ Հիմա մի երկու բառ հենց Եվրատեսիլի մասին, ժողովուրդ ջան, Եվրատեսիլը ստեղծվել է այս հետ խորթային երկրներին ինչ որ Եվրոպա ինտեգրելու համար եւ ոչ այսպես ամենա ճաշակով եւ ամենա ընդունելի ձևերով, հա։ Ի վերջո այս երևույթը Եվրոպայում այնքան է ընդունված չի, ես տարբեր երկրներում եղել եմ, հարցել եմ Եվրոպայից, չեն էլ հիշի, ասենք, դա առանձնապես, որ դա այդ ինչ իրադարձություն է, դա մեկ։ Երկրորդը, ես չգիտեմ որևէ խումբ կամ որևէ երկիչ կամ միգուցե մեկը երկուսն են, որոնք որ Եվրատեսիլիում առաջի տեղ գրավելուց հետո այսպես գրանցել են առաջ, միգուցե մի երկու օկի կա։ Դեռ մի բան էլ ավելացնեմ, Եվրատեսիլը դա պոպուլյար երաժշտության, պոպ երաժշտության, այսպես ասած, մի տեղ է, հա, որտեղ պոպ երաժշտությունը հնչում։ Եվ ամենալավ պոպ երաժշտությունը չի։ Ի վերջո պոպ երաժշտության շատ վառ ներկայացուցիչներ կան, ասենք նույն Beatles-նա, նույն, չգիտեմ, Abba-նա, նույն Boney-M-նա, որ դիսկատեկաներում պարում ենք, հա, նույն այլն։ Բայց այս երաժշտությունը, ամենադեպս ես մի քանի տարվա այս երաժշտությունը, որ կա, ես կյանքում չեմ հիշում, որ հետո դա այդպես մնա այն արժեք լինի պոպ երաժշտության ասպարեզում, և մենք դա օգտագործենք, օգտագործելի չի ուղղակի։ Չգիտեմ, մա ասենք, չքննադատենք երևույթը, մեր մասնակցին հաջողություն մաղթենք, և վերադարձնալով իմ այս վիդեոյի մեսիջին, ասեմ, որ ժողովուրդ ջան, հարգեք իրար, նա էլ իրավունք ունի գոյություն ունենալ, ես էլ իրավունք ունի լինելու, ապրելու, և եկեք ուղղակի համերաշխությամբ գնանք այս երևույթը, հասկանալով, որ դեմը ունենք շատ բարդ և շատ լուրջ մարտահրավերներ, և իրար հանդեպ հանդուրժող լինենք, այդքան բան։ Գրանցվեք ալիքիս, գրանցվեք, մենք պեք հանդիպենք, խոսենք, ուղղակի կուտակվել էր, ուզում էի ասել իմ երկու բար։ Գրանցվեք, գրանցվեք, չէ ջայնամ գրանցվեք, ինչպես ասում են, ես ձեզ հանգարում եմ, բարձր տրամադրությունը, առողջություն, աստված ձեզ հետ։